Ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է հանրապետության ողջ տարածքում։ Բացի փողոցներում, բակային հատվածներում եւ հսկի ճանցակետերում ծառայությունից ոստիկանությունը արտակարգ ծառայություն է իրականացնում նաեւ մետրոպոլիտենի կայարաններում։ Ծառայությունը իրականացնում են ոստիկանության մետրոպոլիտենի պահպանության բաժնի ծառայողները։ Նրանք մետրոյի կայարանների մուտքերի մոտ ստուգում են, որպեսզի բոլոր քաղաքացիները մուտք գործեն միայն դիմակներով։ Պարբերաբար հայտարարվում է շարժասանդուղքին սոցիալական հրավորություն պահպանելու անհրաժեշտության մասին։ Կառամատույցներում նույնպես շրջում են ոստիկաններ, ստուգում դիմակների առկայությունը, հորդորում պահպանել սոցիալական հեռավորություն։ Ոստիկանության մետրոպոլիտենի պահպանության բաժնի աշխատակիցները արտակարգ ռեժիմով ծառայություն են իրականացնում նաև գնացքների վագոններում։ Գործառույթը նույնն է, հետևում են, որպեսզի քաղաքացիները պահպանեն սոցիալական հեռավորություն և լինեն դիմակով։ Եթե հայտնաբերվում են անձինք, որոնք հաղթած են լինում կարգը, նրանց նկատմամբ կազմվում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հարգելի քաղաքացիներ, լինեք փողոցում, բակում, մեքենայում թե մետրոյում, պահպանեք կարգը, գրեք դիմակ և պահպանեք սոցիալական հեռավորություն։ Միասին անենք ամեն ինչ համավարակի տարածումը կանխելու համար։